միշտ ծնողների կողքին եմ։ Ծնողները երբ մաթա հավաքվում են, գիշերը ժամը երևի 3-4-ի սահմաններում էր, եկել եմ Եռաբլուր եւ մինչ առավոտ այստեղ ենք եղել։ Ցավոք սրտի այս ապիկար, հայատյաց, արյունավաճառ իշխանությունները, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, անգամ պատկառանք չունեցավ, որ այսօր գոնե չներկայանար այստեղ, որովհետև ծնողների պահանջը մեկն էր, ծնողները չէին ցանկանում տեսնել Նիկոլ Փաշինյանին Եռաբլուրում։ Ցավոք սրտի այսօր հավաքված էին բավականաչափ քիչ ծնողներ, սակայն այդ 30 հոգու առջև ինքը բերել էր զորքեր, որպիսի ծնողներին հեռացնեին եւ իր համար ճանապարհ հարթեին դեպի Եռաբլուր։ Մի Եռաբլուր, որ ինքը քարապատկել է եւ բոլորովին ոչ մի մեղքի զգացում չի զգում ոչ ծնողների նկատմամբ, եւ այսօրով սեպտեմբերի 21-ով այդ սրիկան, այդ ստահակը հրահանգ տվեց, որպիսի ծնողներին, որդեկորուս մայրերին, սևազգեստ մայրերին շատ բիրտ անպատիվ կերպով բերման ենթարկեն։ Դուք եք բերման ենթարկվել։ Այո, ես եմ բերման ենթարկվել։ Դե ին բերման ենթարկվելը այդքան էլ լուրջ չէ, երբ որ տեսարան էի տեսնում, թե ինչպես են ոստիկանները բերման ենթարկում որդեկորուս մայրերին, դա սարսափելի տեսարան էր, երևի թե իմ կյանքում տեսած ամենա սարսրազդու տեսարաններից մեկը, եւ ես զարմացած եմ տվյալ սպաների վրա, թե իրենց ոնց են այդքան բանը թույլ տվել, թե ոնց են գնալու իրենց մայրերի, իրենց ծնողների, իրենց երեխաների աչքերի մեջ նայեն, թե ինչ են պատմելու իրենց երեխաներին, ինչա իրենց գործառույթների մեջ մտնում, միթե հերոսների տղաներին, հերոսների մայրերին բերման ենթարկել, հերոսների հայրերին բերման ենթարկել։ Շատ հուզված եմ, շատ հուզված եմ, այն ինչ որ կատարվեց այսօր հերթական խայտառակությունն էր։